ես այսօր կպատմեմ գեղչուկի խնդրագիրը հեքիաթը։ Մեզ անհրաժեշտ է մի քանի ուղարկյունի թղթեր։ Երկայնքով, սա, տոլով։ Հեքիաթի համար անհրաժեշտ է սաները, մեզ համար կնկարի սերոպը։ Գյուղում Պանի դասակերտից ոչ հեռու ապրում էր մի չքավոր գյուղացի։ Նրա ողջ ունեցվածքը մի կով էր։ Մի անգամ կովն ընկնում է ծիրունական երեքնուկի դաշտը։ Պանը տեսնում է, դանակը վերցնում է և տեղն ու տեղը մորթում անասունը։ Գյուղացուկին համոզում է ամուսնուն գնալ Պանի մոտ մորթած կովի գինը վերցնելու։ Բայց Պանը տեսնում է, ավելի է բարկանում, ծառաներին հրամայում է գեղչուկին պարկեցնել նստարանին և մտրակի 10 հարված հասցնել։ Ծեցված գեղչուկը գնում է տուն և ամեն ինչ պատմում կնոջը։ Արի թագավորին խնդրագիր գրենք, նա անպայման արդար դատ կանի։ Ինչպես գրենք։ Այ ես գրագետ լինեմ։ Գեղչուկը մտածում ու հնար գտնում։ Նա մի տախտակ երկար տախտակ է ճարում, տաշում մուրանդում, տախտակի վրա փորագրում իր խրճիթն ու Պանի դաստակերտը։ Տախտակի վրա երևում էր, թե որտեղ է կովը մտել երեքնուկի դաշտը և որտեղ է Պանը մորթել անասունը։ Այս նկարի տակ գեղչուկը նկարում է մի նստարան, վրան իրեն և կողքին 10 գծիկ։ Չքավորը խնդրագրով տախտակը կապում է մեջքից ու գնում թագավորի պալատ։ Ճանապարհն անցնելիս հանդիպում է որսորդին։ «Բարի հաջողում, ձերդ ողորմածություն»։ Ասում է գեղչուկը. «Շնորհակալություն»։ «Ո՞ւր ես գնում, այ մարդ»։ Հարցնում է որսորդը. «Թագավորի մոտ, Պանից գանգատվելու եմ»։ «Ի՞նչ է արել»։ Գեղչուկը տախտակը, խնդրագրով տախտակը հանում է մեջքից և ցույց տալիս որսորդին։ Որսորդը նայում է և ոչինչ չի հասկանում։ «Բայց չէ, որ այնտեղ ամեն ինչ պարզ ասված է»։ Զարմանում է գեղչուկը։ «Այ սա իմ տնակն է, սա Պանի դաստակերտը»։ Այսա երեքնուկի դաշտը, այստեղ ով է իմ կովը մտել երեքնուկի մեջ։ Այստեղ էլ Պանը մորթել է նրան։ Ահա նստարանը և 10 գծիկը, մտրակի 10 հարված, որինց հասցրել են Պանի հրամանով։ Այժմ ամեն ինչ պարզ է, գնա թագավորին մոտ, նա անպայման քեզ կօգնի։ Որսորդը գնում է, իսկ գյուղացի շանակում է ճանապարհը բոլորով ինչ կասկածելով, որ հենց ինքը թագավոր Յանն էր, որսորդի կերպարանքով։ Գեղչուկը հասնում է թագավորի պալատ, նրան թողնում են դահլիճ, որտեղ թագավորը բազմել էր 12 նախարարներով շրջապատված։ Գյուղացին տախտակը հանում է մեջքից և ցույց տալիս առաջին նախարարին ու խնդրում. «Կարդացեք ձերդ ողորմածություն, Պանի ինձ պատճառած դժբախտության մասին»։ Առաջին նախարարը նայում է և ոչինչ չի հասկանում, չեն հասկանում նաև մյուս նախարարները, ուզում է վրընդել գեղչուկին, բայց թագավորը հրամայում է իրեն տալ խնդրագիրը։ «Այստեղ քո տնակն է, չէ»։ Հարցնում է թագավորը. «Այո, սիրելի թագավոր, այստեղ Պանի դաստակերտն է, չէ»։ «Այո, այդտեղ է, այդտեղ է»։ «Քո կովը մտել է ծիրունական երեքնուկի դաշտը, չէ»։ «Մտել է, սիրելի թագավոր, մտել է»։ «Իսկ Պանը կովդ մորթել է, չէ»։ «Եվ դու գնացել ես Պանի մոտ խնդիրքով և դրա համար ստացել 10 մտրակի հարված»։ «Այո, բայց առափայլ թագավոր, ուղիղ 10 հարված»։ Թագավորի այդքան շուտ գլխի ընկնելուց հիացած, գյուղացին խփում է նրա ուսին և ուրախ բացականչում.
Այսա գլուխ է, հա, կաղամբի գլուխ չէ ինչպես ձերը։ Դե հիմա տուն գնա, իսկ ես արդեն քո մասին կհոգամ, որ ոչ ոք սրանից հետո քեզ այլևս չնեղացնի, ասում է թագավորը։ Դրանից հետո ամուսինը հաճախ էր կնոջն ասում. Յան իմաստուն թագավոր է, անմիջապես կարդաց իմ բողոքը։ Նախարարները միայն բերանները բացեցին և ոչինչ չհասկացան։ Եվ ինչու է թագավորը դրանց կերակրում, երբ դրանք նույնիսկ կարդալ չգիտեն։ Բա՞։